Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի խոսքով այսօր երկու ճակատում են կռիվ տալիս. Մեկն իրական տեսանելի թշնամու, մյուսն անտեսանելի, բայց ոչ պակասնեն գումահաբեր վարակի դեմ։ Եվ վերջինի նկատմամբ անլուրջ վերաբերմունքը խորացնում է այդ ճակատում հաղթելու դժվարությունները։ Երկրորդ ճակատը ոչ պակաս դարձել է վտանգավոր մեր երկրի համար։ Ես խնդրում եմ, թաղանձաբար խնդրում եմ, հասկացեք, որ այսօր այն պահը չէ, երբ պետք է որվիցը տեսակի կարծիքների փոխանակման, կարծիքներ հայտնելու, այստեղ մասնագիտական վերլուծությունների և համընդհանուր աշխատանքի հարց կա։ Ամեն հեգնանքը նշանակում է մի հատ զինվորի, մի հատ թիկունքից, մի հատ ավել լարվածություն խնդիր ձևավորել, մի հատ վիրավորի չեն կարողանալու մաղճակալ գտնել կամ թթվածին միացնել։ Մի հատ մտածեք, սթափվեք, ինչ եք անում։ Արմեն Մուրադյանը պնդում է, որ երկու հիմնական գործիքներ է՝ կոնտակտավորների հայտնաբերումն ու լոկդաունն այսօրերին արդեն անհնար են դարձել։ Մնացել է միայն բժշկելը, իսկ դրա համար պետք է, որ մարդիկ հետևեն հակահամաճարակային կանոններին, դանեն ամեն քայլափոխի, անգամ վշտի պահին, որպեսզի ճակատ մեկնող յուրաքանչյուր հայորդի լինի առողջ, իսկ այնտեղից բերվող վիրավոր զինվորի համար հիվանդանոցներում տեղ լինի ու բուժող բժիշկ։ Սա թիկունքից հարվածել է։ Մեր ժողովուրդը այդ ժողովուրդը չի։ Մենք պետք է կարողանանք բացատրել մեր ժողովրդին, որ սա միակ գործիքն է մնացել, ըմբռնել, ընկալել, իրար հորդորել, պահպանել կանոնները։ Սա առաջի հերթին տարածությունն է և դիմակը, և առողջապահական համակարգը հերոսաբար երկրորդ ճակատը պահելա։ Փրկեք զինվորին ձեր վարքագծով։